Խաղը դանդաղ, բայց անխուսափելիորեն մոտենում է իր գագաթնակետին։ Անցյալ դատաստանի գիշերը փարավոնի ժառանգի իսկական խաղն էր։ Երկու շաբաթ գիտեմ թե ով է ժառանգը ու ես խաղում եմ իօքուտ ժառանգի, որտեվ դա իրականում իօքուտ ժառանգի չի, դա իօքուտ ինձ է, որտեվ այս խաղի պրինցիպը հետևյալն է. ժառանգին տանել միջև վերջ, հարմար պահի հանել իրան, կամ դու դառնաս ժառանգը, կամ էլ հասկանաս ինչ, ես չգիտեմ եզրափակիչը ոնց է լինելու, բայց ես անում եմ մաքսիմալ ժառանգին տանելու, ժառանգը պապինն է, դա փաստ է, Ռաֆոն թողել է դա պապինին։ Նա կարողացավ թեքել սլաքները, թեև իր անձն էլ կասկածի տակ էր, բայց նա հրաշալի կերպով կառավարեց իրավիճակը։ Կյանքում եղել են իրավիճակներ, որտեղ ռիսկի բացակայության պատճառով ինչ-որ բաների չեմ գնացել միանգամից։ Այս խաղը մեր մտքերում լիքը իրավիճակներ է փոխում, ճանաչեցնում է ինքներս մեզ։ Իսկ հիմա նոր օր է, հրաշալի վրանոց, բարի նախաճաշեր, ժպտացող մարդիկ։ Փարավոնի գանձը ժառանգորդի մոտ է եւ նա անշուշտ կանի ամեն բան իր 3 միլիոն մրցանակին հասնելու համար։ Ու ոչ միայն։ 3 միլիոնի հետ նա կստանա նաեւ նոր տուն խանութ սրահների 500,000 դրամի նվերքարտը։ Աշխարհահռչակ բրենդների ջեռուցման կացաների լավագույն տեսականին նոր տանը։ Իտալական ֆոնդիտալ եւ գերխնայող Սկյուրել։ Նոր տանը ջեռուցման կացաները հնարավոր է ձեռք բերել լավագույն պայմաններով։ Ջեռուցումը շահավետ է նոր տանը։ Երկու միտք ունեմ գումարի հետ կապված, դա լինելու է իմ նոր տան կանխավճարի մի մասը, իսկ երկրորդ մասով, քանի որ մտքերումս կան նաև մեքենան, կարող է լինել նաև մեքենայի գումարը։ Փարավոնի աչքը երբեք չի քնում, եւ այսօր նա ունի փորձություն նրա համար, ով պատրաստ է խաթարելու առանց այն էլ փխրուն խաղաղությունը։ Մուլտիգրանդ Փարավոն հոթելում առավոտները միշտ խաղաղ են։ Պապին, Այո, ինչպես ես։ այսօր արդեն շատ լավ էլ արթնացել եմ։ Երեք շատ էր տխրել, որ եկա քեզ մոտ։ Հա, Քեզ ուրախացնեմ, իսկ ես համար ունեմ հանձնարարություն։ դա ուրախացնել է։ Միանշանակ, որովհետև որը կատարելու դեպքում դու կունենաս հրաշալի առավելություն, որի մասին քեզ կասեմ վերջում։ Պետք է կարողանաս այսօր մինչև գիշերը մեկ մասնակցից ստանալ հետևյալ բառերն ու արտահայտությունները։ Սպասենք։ Շնորհակալություն։ Պատահական չէ։ Վաու։ Կատարելու դեպքում դու կստանաս Փարավոնի նշանը դատաստանի սեղանի շուրջ եւ քո ձայնին կկարողանաս ավելացնել եւս 2 ձայն քվեարկության ժամանակ։ Քեզ հաջողություն։ Շնորհակալություն։ Պապինը առաջադրանքը կատարելու համար ունի բավականաչափ ժամանակ, եւ անկեղծ ասած այնքան էլ բարդ չէ։ Հաշվի առնելով այն փաստը, որ պապինը շփվող է եւ կարողանում է լեզու գտնել խաղընկերների հետ։ Օրը շատ հագեցած է լինելու, փորձությունները շատ են, այնպես որ նա հաստատ կհասցնի։ Բարի լույս Փարավոնյան ընտանիք, արևը ծագել է եւ մենք այսօր կրկին ունենք անելիք։ Այսօր մենք կստուգենք ոչ միայն ձեր ճշտությունն, այլ նաեւ ճշգրտությունը, այնպես որ շտապեք նախաճաշին։ Բայց շատ մի հանգստացեք, որովհետեւ այսօր մենք գնալու ենք այնտեղ, որտեղ սխալվել չի կարելի։ Հրաձգարան։ Արագացրեք, քանի դեռ արևն այնքան չի բարձրացել, որ Փարավոնից թվերը այլևս չկարողանա թաքնվել։ Ով կրակել գիտի ձեզանից։ Ով չգիտի, դե սկսենք։ Ես վախենում եմ Ես չգիտեմ թիրախին կգտնեմ թե չէ, բայց կկրակեմ։ Խայտարակ կլինի։ Տիկինլյան նավատիկը մարդկանց խփել է, փորձառություն ունի։ Բազուկայով խփել է։ Դե հանգիստ տեղի։ Նախաճաշենք, որ գոնե աշկերտից առաջ տենանք։ Եկեք գնանք։ Հա։ Այս պահին խաղում եմ խաղի մեջ որպես վատ մարդ։ Վատ մարդ չեմ, ես ուղղակի խաղում եմ իմ համար։ Բոլորիս նպատակը հաղթանակն է խաղում, ես չգիտեմ վաղը ես կլինեմ այստեղ թե չէ, կամ մյուս շաբաթ ես կլինեմ այստեղ թե չէ, բայց ես այս պահին խաղում եմ իմ համար։ Կա տես մարդով չի մտե գաղտնի սենյակ մեր մեջից։ Հա, ես։ Դե ու խալեմ։ Իլան դու մտել ես գաղտնի սենյակ տոտեմների։
Առաջին ինքն եմ մտել, չէ՞, Բոլորս առաջին մտել մտել։ են։ Տիկին Մտել եմ, բայց ես չեմ Տիկին մտել։ Լիանան չի մտել։ Օրինակ Տիկին Լիանան չի մտել, ես կուզեմ ինքն էլ մտնի, բայց չգիտեմ։ դե դա կախված է խաղից, է։ Այդտեղ Դե չեմ ես կարա։ անցաչափած նշեցի, որ ոնց որ ուզում եմ խաղը վերցնենք այնց, որ որպես թիմային, որտեղ մենք մի նպատակի համար ենք մտնում գաղտնասենյակ ու թեկուզ Տիկին Լիանան բավականին խելացի կին է երևում, կարող է նաև ինքը ինչ որ չափով ավելի հուշում է լավ Մարսի ու մեզ ասի, չգիտեմ 3 միլիոնը թե ոնց կծախսեմ, հիպոթեկս կթեթևացնեմ, մեղքեմ, գրիժա ունեմ, սխալ։ Կամ ավտոյիս վրա ներդրում կանեմ, ավտո կունենամ, չգիտեմ, տես պլաններ ունեմ։ Իլոնայի հագուստը միշտ ինձ զարմացնում է, ես միշտ ասում եմ, որ իմ ինքնագնահատականը իջնում է, երբ որ ինքը հագնում է, որտեվ իր հագուստիկով ես պրոստը չեմ նայում, չկա մեր շոու։ Դու պրոստը եթե հանկարծ իր հակուսը դու հակներ, էլի ինձ։ Չէ, հարցը երեկոյան զգեստների մասն է, Իլոնան միշտ ամեն երեկո շատ ճոխ է։ Պետք է փաստենք։ Մեր աղջիկները բոլորն էլ եղել են շատ ճոխ, Բան չունեմ ասելու, բայց Իլոնան Իսկ հիշում ես քեզ ինչ էր ասում։ Դերասանությունները անցաչափած Սոֆիի հետ ասում մեջին Սոֆիես շատ սիրուն էինք անցաչափած ակտներ, դա քեզ ասել եմ դաժե։ Փաստորեն ուրիշ բանի համար այնց կոմպլիմենտներ արա։ Արա, մարդ չի կարող մարդը այդվի։ Գնա նստի, ինձ հացը դիք։ Այ մտած։ Բնավորության գծեր ունենք, որը ստայ եմ, օրինակ ես ինձ բացահայտել եւ այլն։ Մարդարարած դաժինքի իրան չկարողամ լավ ճանաչի։ Չի լինում ձեր մոտ մեկ մի բան եք անում ու զարմանում եք, վայ ես ինձ բան արեցի։ Շատ է լինում։ Ինձ այս խաղը իր դրական կողմերը մեր կյանքում շատ է զգացնել տալու մեզ։ Ամեն էմոցիա ապրում եք, ամեն։ Քո օրինակ քո մոտ քո բնավորության որ կիսն է ամենաշատ դու ինքդ սիրում ես։ Իմ ինքնավստահությունը եւ այդ կիսն եմ ավելի շատ սիրում։ Բայց միշտ ես ունեցել դա ձեռքես բերել ինքնավստահություն օրինակ։ Ձերք եմ բերել վերջին մի տարում երևի։ Վերջին 4 շաբաթում է։ Դու Այստեղ ընդգծվեց դա։ Այստեղ ընդգծվում է այդ։ իսկ հակառակը ինչը քո մեջ ամենաշատը չես սիրում։ Ինչի վրա ես ջղայնանում, որ ուզում ես ազատվես, բայց չես Ես կարողանում։ ռիսկի պակաս ունեմ։ Այսքան ռիսկի չես սիրում գնաց։ Ոչ, նայ, պրինցիպի մի այնց հաստատում միշտ գնում եմ, բայց այդ գնալուց ահա որ շատ կարող եմ նաև մեղադրեմ ինձ։ Այդ նշանակում է ոնց որ բան է, ռիսկ չեմ Դու այդ սիրում։ ռիսկն է, թե անինքնավստահությունը։ Դա ռիսկն է։ Ռիսկը։ Որովհետև մտածում եմ, որ եթե այնպես բան անեմ, որ կարա նաև ուրիշներին կարող է ուրիշներին վատ լինի, չգիտեմ, կարող է հետո ես ինձ վատ զգամ։ Տենց մտքեր է, էլի կպչուն մտքեր շատ ունեմ ես այդ առումով։ Ամեն մարդը պետք է իրեն սիրի, հենց ինքը իրեն ամենաառաջինը ու ամեն ձև ընդունի, կապ չունի, դու ինչ-որ միտեղ ռիսկով ես, ինչ-որ միտեղ կթերանաս, լավն ես, վատն ես, մի բանը սխալ ես արել, ճիշտ ես արել, դա բացարձակ կապ չունի, դու քեզ պետք է սիրես ամեն ձև, որովհետև ոչ ոք իդեալական չի։ Ես չափից դուրս շատ մտածող եմ, այսինքն հարցը կարամ շատ երկարին ուղղում overthinking, հա, անգլերենում լավ բառ կա, դա ինձ խանգարում է շատ տեղերում։ Դա ինձ իրոք խանգարում, որովհետև հետո հետ եմ նայում, այս ինչի վրա է ես այսքան երկար մտածում։ Գիտես, որ բանը կպչուն մտքերը դառնում են մարդկային մոլուցքի հիմնական պատճառը, այսինքն մարդ եթե օրինակ դառնում է օրինակի համար խաղամոլ, հարբեցող թմրամոլ եւ այլն, ինքը հիմնականում կպչուն մտքերի պատճառով է դրան մեջ ընկնում։ Աշխարհի ամենավատ բաներից է կպչուն մտքերը էլի։ Միշտ պետք է մնաս այս պահի մեջ, տենց մի հատ գիրք կա, Էքարթ Թոլի ներկայի ուժը, ու այդտեղ շատ սենց սիրուն ձևով բացվում է, էլի ոնց ազատվես այդ ամեն ինչից, ու ասում է, երբ որ դու քո պահի մեջ չես, ներկայի մեջ չես, ու բնակչության մարդկության 99%-ն է տառապում դրանից, գալիս են այդ խանգարող մտքերը, թափառող մտքերը, ու ասում է, որ չկա ոչ անցյալ, ոչ ապագա, կա հավերժական ներկա, ու արդեն կան շատ տարբեր մեթոդիկաներ, դա գիտակցումն է, պայծառացումը կամ իրենց տերմինաբանությամբ ասված շատ հետաքրքիր գիրք է։ Մենք խոսում մարդկային բնույթը տենց է։ Հաստատ քեզ կօգնի։ Որ մեր վախերը մենք մեր գլխում հորինում ենք ավելի շատ, քան իրանք փաստացի գոյություն ունեն, բայց դա մարդկանց շատ բնորոշ է։ Սխալվելը ամենամեծ փորձառությունն է ու ամենամեծ առաջ գնալու գործողությունն է, էլի։ Ով ինչ անում է, այդ իր կյանքի ճանապարհն է։ Մեկ էլ որ միշտ ասում են պապին, կատակով ասում տատի։ Տատին լսեք, միշտ ինչ էլ ձեր հետ լինում, ասեք Աստված, էլ վեթարից ազատ է։ Դե որ տատին լսում եք, պետք է պապին լսեք, հենց։ Եկեք։
Ամեն մի փամփուշտ ընտրություն է, ամեն մի կրակոց պատասխան, որն այլևս ետ չես վերցնի։ Այսօր նրանք ցույց կտան ինչպես պահել զենքը, բայց առավել կարևոր, թե ինչպես պահել սառնասրտությունը։ Այսօրը երկար կհիշեն մեր մասնակիցները։ Ես հիմա ուղևորվում եմ նոր ժամանակակից հրաձգարան։ Աբովյան քաղաքից ընդամենը 2.5 կիլոմետր հեռավորության վրա Armed Tactical Training Center նորաբաց հրաձգարան։ Այսօր հուշումը կստանա այն թիմը, ով ավելի դիպուկ կլինի։ Բարի գալուստ։ Այսօր մենք հեռացել ենք հյուրանոցի հարմարավետությունից հասնելու այնտեղ, որտեղ ձայնը բարձր է, լռությունը արժեքավոր։ Հին Եգիպտոսում հավատում էին, որ խիզախ են այն մարդիկ, ովքեր կարողանում են համբերել, շունչը պահել ու հարվածել ճիշտ պահին։ Այսօր ձեզ սպասվում է նոր փորձություն, փարավոնի թիրախը։ Բայց ձեր զենքը ոչ թե ուժն է, այլ համբերությունը։ Կհաղթի այն մարդը, ով կկարողանա մի գծի վրա պահել սիրտը, միտքը եւ շնչառությունը։ Բայց նախքան դա պետք է բաժանվել թիմերի, ինչպես միշտ վիճակահանության միջոցով։ Կանաչ քարը կլինի արևի թիմը, կապույտը ստվերի։ Հիմա գամ ու բաժանենք թիմերի։ Համեցեք։ Ինչպես արդեն հասկացաք, բաժանվում ենք երկու թիմի, երեքական մասնակիցներով, ձեզ հաջողություն։ Շնորհակալ ենք։ Կանաչ արևի թիմ, թողել։ Կապույտ ստվերի թիմ, կանաչ արևի թիմ, կապույտ, միտքեզ բաժին կհասնի կանաչը։ Կանգնեք թիմերով արդեն խնդրում եմ։ Եվ նախքան կրակակետերին մոտենալը, ժամանակն է այստեղ հրավիրելու մեր հրահանգիչին։ Հավեցեք հրայրը Armed Tactical-ի տնօրենն է եւ ավակ հրահանգիչը։ Ամենակարևոր ինֆորմացիան նա ձեզ կփոխանցի հիմա։ Ողջույն ձեզ։ Բարև ձեզ։ Ողջունում եմ ձեզ մեր հրաձգարանում։ Մեր հրաձգարանը քաղաքացիական հրաձգարան է, այդ իսկ պատճառով ամենակարևորը անվտանգության կանոններն են։ Մնացածը տեղում արդեն կպարզենք, կհասկանանք, հրահանգիչները կաշխատեն ձեր հետ, հուսով եմ ամեն ինչ լավ կլինի։ Հաջողություն։ Շնորհակալություն։ Դե ինչ, հարգելի հյուրեր, հիմա մենք կծանոթանանք զենքի տեսակներին եւ կմանրանանք մի քանի բան անվտանգության կանոններից, որովհետեւ դա շատ կարեւոր է։ Այսօր դուք կրակելու եք երկու տեսակի ատրճանակ, Beretta եւ CZ, չեխական եւ իտալական, եւ կրակելու ենք բոլորիս հայտնի Կալաշնիկովի պլատֆորմից, նույնստեղ Saiga-ը քաղաքացիական 0.30 տարբերակն է։ Դրամաչափերը 7.62, 39 եւ 9.19։ Բարև ձեզ։ Ես հրաչն եմ հրաձգարանի հրահանգիչներից ողջունում եմ ձեզ եւս մեկ անգամ։ Կրակելու ենք 50 մետրից նստած առաջին փուլը։ Այնուհետև տեղափոխվել ենք 70 մետր պարկած դիրքից։ Կրակելու ենք, ինչպես տեսնում եք, թիրախները մենք նախապես արդեն տեղադրել ենք յուրաքանչյուրիդ համար 1 թիրախ։ Վերջում հաշվելու ենք ընդհանուր միավորներ, որպեսզի իմանանք, որ մեկը դա ավելի ընդունակ։ Պատրաստ եք, գնանք անունները գրենք։ Եկեք միասին առաջանանք։ Այստեղ մարդիկ կան, ովքեր կրակել են вообще։ Ես կրակել եմ ձեր տոտեմների անունները խնդրում եմ։ Ու հանկարծ եթե այստեղ երեխեք ինչ-որ մեկին հիմա խփենք, մի հատ երգ կա, ինչ չի լինում ոչ մի բան։ Տոտեմի անունը։ Ինչին է Պեպելյանն է երգում։ Պատահական չի լինում ոչ մի բան։ Ժառանգը ընդունեց փորձությունը եւ անցնում է այն առանց աղմուկի։ Պապինը պետք է ընտրի մեկ մասնակցի եւ նրանից ստանա պատասխանները։ Թիրախը Գուրգենն է, որն ինքն էլ չգիտի, թե հանձնարարության մի մաս է։ Նա ասաց, պատահական չի լինում, ասի հա, ճիշտ է, հենց այդ երգի հետ էի եւ ինչ որ պետք էր, ես դրեցի գրպանը եւ գնացի կրակելու։ Ես ձեզ տալիս եմ մարկերներ։ Նշեք ձեր անունները վերևի ձախ անկյունում կամ աջ անկյունում, տարբերություն չկա։ Խորհուրդ կտամ բոլոր գրեք ականջակալները վերցրեք, ընտրեք։ Խնդրեմ։ Իմ ընտրությունը պարզ է։ Այո, Ձեր թիմը աջ կողմի թիրախներն են։ Ահա, աջ եզրային թիրախը քոնն է։ Պատրաստ ես։ Ինքդ քո հաշվարկով։ Հենց պատրաստ կլինես, շատ սահուն սկսի աշխատել։ Ընտիր։ Շարունակ։
Այս խաղը ուժի մասին չէ։ Այն պահի մասին է, երբ աղմուկի մեջ պետք է գտնես լռությունը։ Հրաձգարանում ամեն քայլը բացահայտում էր մասնակիցների իրական դեմքը։ Լսեցինք վերջին ձայնը, որը մեզի ասում է փամփուշտները վերջացել են։ Առանց շտապելու ձգանը քաշի։ Ոմանք շտապում են, վստահ լինելով իրենց ուժին, ոմանք կանգնում են մի պահ ավելի երկար, շունչը պահած, աչքերը փակ, մինչև կրակոց։ Ձգանդ փորձի ավելի դանդաղ քաշես։ Էս ինչ հովես է։ Էս ինչ լավ էր։ Հաջորդը Կրակեմ տեղտաշ։ Կրակեմ։ Կան նրանք, ովքեր առաջին իսկ հարվածից ցույց են տալիս կենտրոնացումն իրենց զենքն է, եւ կան նրանք, ովքեր հասկանում են, ճշգրտությունը ծնվում է ոչ թե ձեռքից, այլ մտքից։ առաջին խումբը վերջացրեց։ Երկրորդ խմբի առաջի հրաձիկը։ Համեցեք, նստեք։ Պատրաստ։ Թիրախը գտել ես։ Հա։ Սկսի։ Վատը չէր։ Ապրես, նույն ձև շարունակի։ Այսօր այստեղ կրակում են ոչ միայն թիրախին, կրակում են կասկածներին, վախերին, շտապողականությանը։ Ոմանք կհաղթեն իրենք, ոմանք կհաղթեն թիմի եւ հուշման համար։ Փարավոնի գանձերի ճանապարհին հաղթում է նա, ով կարողանում է ճիշտ պահին լռել եւ ճիշտ պահին հարվածել։ Նույն տեմպով, նույն ձև շարունակի։ Շատ են ասում, որ չի երևում տարիքը, ես 63 տարեկան եմ, իմ երեխաներից մեկը մարտին 42 տարեկան կլինի, մյուսը 39 տարեկան, իմ թոռը 24 տարեկան, ասում իմ թոռան տարիքին ենք, իրանք զարմացած են ու շատ ուրախ եմ, որ սիրված եմ այս խմբի մեջ, շատ սիրված եմ, այդ ինձ թև է տալիս, ոգևորվում եմ, ինքնագնահատականս է բարձրանում։ Բայց հավես էր։ Շատ հավես էր։ Ալտրեն։ Մի բան ասեմ, դուք այդ առաջին սեղմակ այդ դանդաղը մոտ անգամից ալաք ստացվեց, դες ինչ չկարեց այդ դանդաղ քաշում, մի անգամից կրակ եղա։ Դա կոֆե խմենք։ Խմենք։ Չէ, լավ, եկեք մի քիչ էլ։ Լավ, սպասենք գան նոր։ Սպասենք, որպես պահը զգալու կարողություն։ Հանձնարարությունը կատարվեց կրկին Գուրգենի միջոցով։ Հրաչ, գնանք հաշվելու միավորները։ Գնանք։ Արևի թիմը այս փորձությունը հաղթահարեց վստահ եւ սառնասրտորեն։ Կռունկը Իլոնան ցույց տվեց ճշգրտության բարձրագույն դասը, վաստակելով 48 միավոր։ Նապաստակը, Աշոտը, ընդամենը 2 խոցումով բերեց 14 միավոր։ Ուխտը իր համբերությամբ եւ կայունությամբ թիմին ավելացրեց եւս 33 միավոր։ Արևի թիմի ընդհանուր հաշվարկը 95 միավոր։ Ստվերի թիմը նույնպես չզիջեց պայքարում։ Վագրը, Լիաննան մոտեցավ հաղթանակին 40 միավորով։ Բուն, Սոֆին 3 խոցումով վաստակեց 22 միավոր, իսկ Վիշապը 2 խոցումով 14 միավոր։ Ստվերի թիմի ընդհանուր արդյունքը 76 միավոր։ Շնորհավորում եմ ձեզ, ես ու Հրաչը հաճելիորեն զարմացած ենք իրականում։ Շատ լավ եք կրակել բոլորդ, բայց ունենք բացարձակ առաջատար։ Միանշանակ։ Դիպուկահար պոտենցիալ կարող ենք ասել։ Ստվերներից, հա, չէ, արևից։ Արևի թիմից է դիպուկահարը։ Ճիշտ ես գալի, արի։ Այո։ Իդեալական արդյունքներ է տվել, սենց ասեմ, ունի 4 հատ իրար շատ մոտիկ անցքերով կրակած 10 էր։ 10 միավոր։ Մոտավոր այս սենց կրակոցներ, իսկ հետի խոսում է առաջերտին ձեռքերի ստաբիլության մասին։ Բրավո։ Իլոնա։ Այո, բայց իրականում բոլորդ էլ ունեք շատ լավ հարվածներ թիրախին, ամեն դեպքում առաջին փուլում հաղթողը ճանաչվում Արևի թիմը։ Շնորհակալություն մեզ թերագնահատելու համար։ Եվ այսպես անցնում ենք երկրորդ փուլին, եւ քանի որ 3 փուլ է, բարձ է, որ եթե Արևի թիմը այս փուլում եւս հաղթանակ գրանցեց, մենք կիմանանք թե ովքեր են լինելու այսօրվա յուրահատուկները, ովքեր կստանան փարավոնի հուշումը։ Բայց ամեն դեպքում մենք 3 փուլն էլ կանցնենք ձեզ հետ միասին։ Հիմա հաջողություն եմ մաղթում ձեզ բոլորին։ Հենց որ պատրաստ լինես, ապահովիչը ես կբացեմ, կարող ես սկսել։ Այս պահին հաշվարկները հստակ են, թվերը խոսում են իրենց լեզվով, եւ խաղի այս փուլում առաջատար է Արևի թիմը։ Մասնակիցները կրակում են պարկած վիճակում, անհարմար, սահմանափակ, պահանջկոտ, բայց խաղի սկզբունքը նույնն է, միայն կայուն շունչ եւ վստահ
հայացք։ Շատ կտրուկ է սխմում, մի փոքր ավելի փափուկ քաշի։ Թիմերը խաղում են մինչև 2 հաղթանակ, եւ այս փուլն արդեն կարող է որոշիչ լինել։ 4 տարի ֆուտբոլում եմ խաղացել պրոֆեսիոնալ։ Իմ ծնկները ֆուտբոլից հետո մաշել է ոսկորները, բայց բորնի խայ Ռուսաստանի իրականում արդեն այդ պահան պիկներ էին։ Բժիշկները ստուգեցին, ասին որ պիտանի չես։ Թողեց ֆուտբոլը, այդ իմ կյանքի մեծ կորուստն է իրականում սպորտի ֆուտբոլի հետ։ Ես որ հասնեմ ֆինալ, օրինակ մկրեմ, առաջի բանը դա բուժվեմ ես իրականում։ Մյուս խնդիրը իմ ալերգիա է սլիպը բաներից, որ ամեն ինչը իմ գլխի վրա երևում է, վերքերը հայտնվում։ Նույնը քաղցրից է, ահավոր է քաղցրից։ Ագենբախ չի կերեք քաղցրել, այսօր կերա էլի ու տարապում եմ այսօր ծաղորը։ Պատրաստ ես։ Առանց շտապել։ Ֆարավոնի գանձերի ճանապարհին առաջատար լինելը դեռ վերջը չէ։ Ամեն ինչ կարող է փոխվել հաջորդ փուլում։ Առանց շտապելու։ Միշտ ասում են համշենահայերը սիրում են կրակել, դա իսկապես այդպես է։ Ես համշենահայ եմ, ես էլ այնքան սիրում եմ կրակել։ Ինչքան կարողացա, այդքան կրակեցի։ Գնանք ստուգենք։ Գնանք հաշվելու։ Գնացեք։ Բայց ասեք զգացողությունները ինչ լավն է։ Շատ հարազա։ Երևի ամենաստացվածն է։ Անկեղծ անպայման ընկերներից հետ ստե գալու եմ։ Ամենադժվարն է, ամենալարվածը ու ամենակայֆ։ Հա, իրեք շատ հավես է, շատ։ Իլոնա, քոնն են հաթ հաշվում նայ։ Էլի ինձ նա 6 պատրոնով 11 հատ ես խփել։ Հերթով նայելով Բասում է կրակել չգիտեմ, կյանքումս առաջ անգամ է կրակում։ Ես համեստ աղջիկ եմ, չեմ ես կյանքում տիր եմ կրակել մենակ։ Ու վերջ։ Քոնին մոտանան ուզենան հասկանան թե ոնց է սարը, որ մի հատ չի։ Չէ, իմ հենց իմ մոտ կանգնում միանգամից հետ են գալիս։ Չկա ոչ մի որ հաշվեմ։ Բավականին է հաշվում։ Արեք մի գոհ, չէ, դիտանեմ կախեմ մեզ դիագի պատից։ Ես էլ եմ։ Մերսի։ Մերսի թարգանքի համար։ Եվ վերջապես հայ-ֆրանսիական մոգական մերսին, որպես ամենամաքուր արձագանք։ Առաջադրանքը կատարված է ժառանգնան նկատ, ու բարի վիշապ Հյուգոն, նույն ինքը Գուրգենը, ակամայից դարձավ հանցակից եւ օգնեց, որ ժառանգ ունենա 3 ձայն։ Ինձ օգնել է Հյուգոն։ Չպատկերացնելով, որ ես հենց իրեն կընտրեի։ Արևի թիմում կրկին առաջ է գալիս կռունկը։ Իլոնը 45 միավոր, սառնասրտություն, հաշվարկ եւ հստակություն։ Այս փուլում լավագույն արդյունքը։ Նապաստակն այս անգամ 6 միավոր է բերում թիմին, իսկ ուխտը խոցում չունի։ Արևի թիմի ընդհանուր արդյունքն այս փուլում 51 միավոր է։ Ստվերի թիմի համար փուլը ավելի բարդ էր։ Վագրը կարողացավ գրանցել 19 միավոր։ Բունն ու վիշապը խոցում չունեն։ Ստվերի թիմի արդյունքը ընդամենը 19 միավոր։ Այս փուլը հստակ ցույց տվեց, ով է այս պահին ամենակենտրոնացածը։ Եվ այսպես։ Մենք հասկացանք, որ այստեղ կա մարդ, որ սխալ մասնագիտություն է ընտրել։ Հարի քեզ ուղարկենք ծառայելու էլի։ Մեծ սիրով։ Ընդամենը 3 միավորի շեղում ունեցավ Իլոնան այս հեռավորությունից։ Շատ մարդկանց համար միգուցե ես բացահայտում էի թե իմ դրսևորումները տարբեր, էմոցիոնալ ֆոներս, հուզմունքս կամ վրդովմունքս։ Գնում ենք երրորդ փուլին, փոխում ենք դեպի ատրճանակի։ Այո։ Պատկերը կարող է ամբողջովին փոխվել, որտեղ այստեղ բացարձակապես այլ տեխնիկա է աշխատելու։ Արևի թիմը հաղթել է եւ միանշանակ երրորդ վարժությունն արդեն չի կարող ազդել այդ հաղթանակի վրա։ Բայց վերջին փուլն ունի իր կարևորությունը։ Այն այլ նպատակ ունի եւ այս անգամ ատրճանակ։ Ավելի մոտ, ավելի անձնական, ավելի պահանջկոտ։ Նորից մի քիչ ավելի ներքև նշանբռնի գլխին ես կպե ուղիղ։ Միավորում ես, բայց շատ նույն կերպար։
Ատրճանակի վարժության արդյունքները կդառնան որոշիչ իմունիտետի խաղում մասնակիցներին հերթականությամբ դասավորելու համար։ Այստեղ յուրաքանչյուր միավոր կարևոր է անհատապես եւ կգումարվի նախորդ փուլերի միավորներին։ Այստեղ թիմային հաղթանակը զիջում է անձնական պատասխանատվությանը եւ հենց այստեղ սկսում է բացահայտվել ոչ միայն թիմի ուժը, այլ ով է պատրաստ հաստատուն շարժվել դեպի փարավոնի գանձերը։ Աջ կողմինները ցավ ներքևս կրեք։ Վերջ, գնանք Ատրճանակի փուլում եւս արևի թիմը պահպանում է իր առավելությունը։ Ուխտը վաստակում է 52 միավոր։ Նապաստակը Աշոտը ցույց է տալիս փայլուն արդյունք 92 միավոր։ Իլոնան ավելացնում է եւս 67 միավոր։ Արևի թիմի ընդհանուր արդյունքը 211 միավոր։ Ստվերի թիմը նույնպես պայքարում է մինչև վերջ։ Վագրը 78 միավոր։ Բուն 39 միավոր։ Բուրգենը 89 միավոր։ Ստվերի թիմի ընդհանուր հաշվարկը 206 միավոր։ Այս փուլում լավագույն արդյունքը ցույց տվեց Աշոտը, բայց ով առավելություն կունենա իմունիտետի խաղում, կիմացվի շուտով։ Այս փուլում պայքարը գրեթե հավասար էր։ Ստվերի թիմը վաստակեց 206 միավոր, ընդհանուր առմամբ։ Արևի թիմը 211 միավոր, Աշոտը եղավ լավագույն հրաձիգը այս փուլում։ Դրա համար է սենց։ Այո։ Շնորհակալություն ձեզ, եկեք ծափարենք ու ասենք շնորհակալություն մեր հրահանգիչներին, Arm Tactical Training Center-ի։ Շնորհակալություն ձեզ, իսկապես։ Մեզ շատ դուր եկավ։ Սա շատ պետքական ու կարևոր հմտություններ, որ կարծում եմ դուք բոլորդ մի քիչ ավելի մոտեցաք դրան։ Դե ինչ, Արևի թիմի մասնակիցները այսօր ինձ հետ կլինեն գաղտնի սենյակում։ Շնորհավորում եմ ձեզ։ Շնորհակալություն։ Հրաձգայանի լարվածությունը փոխվում է սեղանի շուրջ ջերմությամբ։ Խնամքով կտրտված աթենքի մսամթերքն արդեն հասել է մեր մասնակիցներին։ Բացօթյա սեղանի շուրջ պապինը սեփական ձեռքով պատրաստում է սենդվիչներ բոլորի համար։ Իսկ սուրճը, ինչպես միշտ, լավագույն ընկերն է համեղ զրույցների համար։ Դորը ուտում խմում են, ոչ բան ունեն, ոչ գործ ունեն։ Ինչու սոված է։ Հոճանքներես մեր պատկան։ Սով որպես տրեյներ, ինչ կասես ես մեր գրաֆիկին, որ ու ինքը սա շարմա է ուտում։ ուտում ենք, քնում ենք, ուտում ենք։ Շատ վատ է։ Իրականում լրիվ շեղվել ենք մենք։ Պապն է, զեն առավոտը թե չէ։ Առավոտը բառնակ։ Ժամանակ չունեմ։ Շատ համով է։ Ձերշիկն էլ է շատ համով։ Կամ մոտեցնեմ այստեղ մի քանի բան կա, որ չեմ դրել ձեր սենդվիչների մեջ։ Լավ է։ Մեկ ընտրեմ էլի։ Այսպես, ես էլ կկատարեմ իմ վերջին գրակոծները եւ ուղևորվեմ հյուրանոց։ Այնտեղ կսպասեմ իմ հրաձիգներին։ Պատրաստում եմ օրգանիկ ու տոնուս տվող սմուզիներ մեր մասնակիցների համար։ Բերգ շատ որակյալ բլենդերներով, որը մեզ է տրամադրել մեր գործընկեր վեգան։ Ինչպես եք իմ սիրելի հրաձիգներ։ Ճոխ է հնչում։ Իլոնա, բայց ես զարմացած եմ քեզնով իրականում։ Գուցե ժամանակին կրակել ես, բայց մեզ չես ասում այդ մասին։ Չէ, տիր, մենակ։ Տիր։ Արդյունքը ապշեցնող էր։ Դուք պիտի ընտրեք կոկտեյլները հերթականությամբ ըստ ձեր գրակային միավորների։ Եվ առաջինը ընտրության հնարավորությունը տրվում է Իլոնային, որովհետև Իլոնա դու վաստակել ես 160 միավոր։ Համեցիր։ Ուշադիր եղիր ընտրությունը կատարելիս, որովհետև անակնկալ ունեք դուք։ Պապին, երկրորդ հորիզոնականում դու ես 147 միավորով։ Համեցիր։ Չէի սպասում բացարձակ, բայց շատ լավ։ Շնորհակալություն։ Ձեզ եմ շնորհակալ։ Տիկին Լիաննա, դուք վաստակել եք 137 միավոր։ Ես ինչ-որ նորմալ այսպեսն։ Աշոտ, հաջորդը դու ես 106 միավորով։
Հյուգո, հաջորդը դու ես 97 միավորով համեցիր։ Այս հաջորդ կողմը։ 10 միավորով չէ։ Okay. Merci. Շնորհակալություն։ Եվ Սոֆի, դու վաստակել ես 80 միավոր։ 80 միավոր։ Չենք կարող։ Զբաղված է մեր ձեռքերը։ Դուք պետք է խմեք միաժամանակ եւ մինչեւ վերջ, որովհետեւ ունեք անակնկալ։ Այնտեղ ձեզ է սպասում Սվինքսը եւ բնականաբար ում բաժին կհասնի անակնկալը նա կստանա իմունիտետը։ Ազդանշանից հետո կխնդրեմ հավասար սկսենք բոլորս։ 3, 2 Եթե չես կամ ու ես կշարունակեմ։ Բայց շատ համբով է մի հատ գտալ որտեղ։ Նորմալ է, բայց որ ես մեջն ա ես խմա։ Իսկապես այդտեղ է։ Հա, մեջ։ Այն կենթանու ձեռքերը երևում արդեն։ Շատ ծերվում էր։ Ծափարենք Իլոնային, փաստորեն երկրորդ անգամ Իլոնա դու վաստակեցիր իմունիտետ։ Շնորհավորում եմ քեզ եւ իհարկե նաեւ ստանում ես մեր գործընկեր Վեգայի կողմից նվեր քարտ 50,000 դրամ։ Եվ վստահ եմ, որ բոլորդ գիտեք, որ վեգան Հայաստանում կահույքի եւ տեխնիկայի ամենամեծ ցանցն է։ Շնորհակալ եմ, ապրեք շատ։ Մերսի շատ։ Ես ձեզ կսպասեմ գաղտնի սենյակում վարկյաններ անց։ Շնորհակալություն։ Ապրես։ Ինձ պետք էր։ Ինձ պետք էր։ Մի հատ ինչ պիտի առնենք գրավալնովկա, մի հատ էլ։ Դե արդեն կա 100,000։ Օգնեմ բացեմ, չէ՞։ Այսօր դուք գրակեցիք առանց վախի։ Բայց հիմա պետք է հարվածեք ճշմարտությանը։ Հիշեք, որ փարավոնը միշտ խոսում է նշաններով։ Հիմա ուշադրություն, հուշումը։ Նպատակը ոչ միշտ է հայտնվում ստվերում։ Երբեմն այն նրա մեջ է, ով ամենից շատն է ակտիվ։ Լսեք լռությունը, նայեք շարժմանը եւ հիշեք, որ հաղթանակն հայտնվում է այնտեղ, որտեղ կրակոցն արդեն հնչել է։ Այնինչ լսեցիք, որևէ մեկին չեք կարող ասել, քանի դեռ ժառանգը նույնն է։ Շնորհակալություն։ Իլոնա։ Պարզա չէ։ Եկեք։ Հուշումը շատ ակնհայտ թեքվեց իմ կողմ։ Ինչի, որովհետև այստեղ խաղի մասնակիցները եւ ամբողջ թիմը գիտի, որ ես գերակտիվ եմ այստեղ եղել, իսկ հուշման մեջ կար, որ նա ակտիվ է։ Այդտեղ Իլոնան մի հատ այսպես հայացք նետեց ինձ, ես փորձեցի այդ հայացքից շեղվել, բայց ինքը բռնեց իմ աչքերի հայացքը, բայց ես ցավոք սրտի ինքը այս շաբաթ ունի անձեռնամխելիություն խաղի մեջ, թե չէ ես կնայի իր աչքերի մեջ ուշադիր։ Ուրեմն նպատակը պարտադիր չի գտնվի ստվերում, այլ այնտեղ է, որ պարզ երևում է, այսինքն դա արևն է։ Հետևիր, ստվերում չի։ Հա, ստվերում չի։ Հա, պարզ երևում է արևը։ Ահա։ Եվ ճշմարտությունը այնտեղ է, որտեղ հնչել է կրակոցը։ Մենք պետք է հասկանանք արևների թիմում ամենալավով է կրակել։ Եթե մենք այսօր խաղով ենք նայում, մենք էինք արևները։ Հա, Բայց հավասարում մնալով ակրակ է։ դու ես ամենալավը կրակել։ Իլոնա։ Մենք արևն ենք։ Չէ, լավ, ուրեմն հասկացեմ, շո ուրեմն։ Մի վարքյան, նպատակը ստվերում չի, այսինքն հա, ճիշտ էի հասկացել սկզբից, շեղեցիր ինձ։ Մենք արևն ենք։ Հիմա դու բաց ես խոսում, ես նույնպես բաց եմ խոսում։ Եթե մենք հետևենք լռությանը, ով է այս շաբաթ եղել ամենալուրը Իլոնա։ Դու։ Դու կհամաձայնես իմ հետ, չէ՞, որ եկած լրության։ Դրա համար մենք պետք է կարողանանք ճիշտ, ոչ թե ուղղակի հիմա իրար վրա ինչ-որ բան գլորենք։ Զվարը չկախվենք էլի։ Այո, հենց այդ եմ ուզում ասեմ, որովհետև ես հիմա գիտեմ, որ ես չեմ, ես ինձ եմ պաշտպանում, դու գիտես, որ դու չես, դու քեզ ես պաշտպանում։ Դրա համար ճիշտ ասեմ, Աշոտը, ոչ թե եկեք բառը խաղանանք ու բառերից կարճենք, այլ գլոբալ միտքը հասկանանք։ Ես շաբաթվա բանը հիշենք, ինչ էր կատարվում։ Ուղղակի մենք հիմա քաջ գիտակցում ենք պարզ, որ այստեղ երևի թե խոսքը մեր երեքի մասին է։ Այսինքն մեր երեքից մեկն է։ Դե եթե ասում եմ ճշմարտությունը ոչ հաճախ կարող է գտնվել ստվերում, այլ այնտեղ ինչը պարզ երևում է, եթե դա վերագրենք այսօրվան ու մեզ, մենք արևներն ենք եղել։ Բայց այդպես որ հաշվենք, բոլորս էլ կրակել ենք։ Ամենալավ կրակոցը եղել է քո կողմից։
Դե հա, իմ կողմից եղել է այդ Կալաշնիկով, իր կողմից եղել է Ես էլ հրացանով։ լուրն եմ, դու ակտիվը։ Դե հենց դա է։ Այստեղ հուշման մեջ Ո՞ր դու զբաղվես նայենք, ասա մեղավոր ենք ուրեմն։ հուշման մեջ դու եղել ես լուրը, ես եղել եմ ակտիվ։ Չէ, ես եմ լուրը եղել։ Հա, դու եղել ես լուրը, չէ, այնտեղ ինքն էլ այսօր ամբողջ օրը լուրը եղել։ Դու եղել ես Այդքան շատ լուրջ չեմ եղել, մտածմունքներով եմ եղել, որովհետև կարծել եմ, որ այս միգուցե այսօր ես չկարողանամ մնալ խաղի մեջ։ Իմ մտածմունքները, եթե անկեղծ ասեմ, դրանով է պայմանավորված Ես եղել։ իրականում այսօր առավոտից ուզում էի պայքարել իմունիտետի համար, որովհետև ինչքան խաղը թեժանում է, այնքան դու դառնում ես վտանգավոր գոտում ու հաշվի առնելով որ չի եղել շաբաթ, որ գեթ մեկ ձայն ես գոնե ունենամ, այդ վախով ես իրոք այսօր ուզում էի ունենալ, որովհետև ես գիտեմ, որ այստեղից բոլորը պայքարում են եզրափակիչ հասնելու համար, ինչպես նաև ես, որովհետև երբ որ ես գիտեմ ես այս խաղում մաքուր եմ ու ես փնտրում եմ առաջին շաբաթվանից մինչև հիմա, իմ պայքարը ես ուզում եմ շարունակեմ այնտեղ։ Դրա համար ինձ թվում է մնացածը կարելի է շարունակել սեղանի շուրջ, որովհետև հիմա մենք ուղղակի կփորձենք իրար մեղադրել։ Իսկ սեղանի շուրջ կլսենք մյուս մասնակիցներին եւս։ Չէ, ուսման վարուց կանք չկախվենք, ինձ թվում է հիմա գնանք ամենի հետ քննարկենք, չի կատարվում։ Իրեկոն ջոգինգ։ Համաձայն եմ։ Ես այսօր ունեմ իմունիտետ, ինչը որ իմ փրկությունն էր, բայց իրականում շատ ավելի լավ կլիներ, որ վաղ ունենայի կամ վաղն էլ պետքա այնպես անեմ, որ ունենամ, որովհետև նրանք երեքով թիմ են, Գուրգենը, Սոֆան եւ Պապինը։ Կարծում եմ նրանք կքվեարկեն Լիաննայի դեմ։ Այստեղ միակ տարբերակը այսօրվա, որ ես Լիաննան եւ Աշոտը քվեարկենք վերջապես Պապինի դեմ, գոնե լինի հավասար ու մնացածը արդեն փառավոնը որոշի։ Էլեգանտ տեսքը դառնում է զենք, եւ այդ զենքը ծնվում է լգրոտ սալոնում։ 1.5 տարուց ավել սպասում էի, որ ես նոր տուն եմ գնել, սպասում էի, որ իմ նոր տունը վերջապես բանալից հանձնեն, որ ես վերանորոգում սկսեմ։ Նախագծի մեջ ինձ լուր հայտնեցին, ասեցին կարող եք վերանորոգումը սկսեք։ Այդ րոպեին ասեցի, կարող Աստված ինձ ուղարկեց տեղ, որ ես շահեմ ու վերանորոգեմ իմ տունը։ Ինչու ոչ։ Շրջապատում ամեն ինչ կարծես կանգ է առել, մինչդեռ ներսում Փարավոնի ժառանգը քայլ առ քայլ հղկում է իր խաղը։ Շատ կասկածներ կան հենց այն մարդկանց վրա, ում հետ ես այս ամբողջ ընթացքում խաղացել եմ։ Պետքա ես սեղանի շուրջ հասկանամ, թե ես ում դեմ եմ քվեարկելու։ Շատ չեմ ուզենա, որ դուրս գան մարդիկ, ում ես շատ արդեն սիրում եմ, շատ ուզում եմ իրենց հետ խաղամ, բայց ինձ թվում է ընթացքը արդեն ցույց կտա, թե ես ոնց կվարվեմ։ Դատաստանի պահը մոտենում է։ Սեղանը հավաքված է։ Ացանքի Prime Set-ի ընտրված համադրությունը պատրաստ է։ Մոմերի լույսի տակ փետուրները շարժվում են, որպես լուռ վկաներ այն որոշումների, որ դեռ պետք է հնչեն։ Փարավոնի ժառանգը մեծ խաղ է։ Իր ճշմարտություններով, հանելուկներով եւ իհարկե իր կայուն գործընկերներով։ Նախագծի գործընկերն է նոր տուն խանութ-սրահների խոշորագույն ցանցը, իր ավելի քան 20 մասնաճյուղերով ամբողջ Հայաստանում։ Վերանորոգումը շահավետ է նոր տան։ Բարի երեկո։ Բարի երեկո։ Առաջին անգամ եմ բախվում։ Ես էլ ես կողմը իրականում։ Լավ է։ Տպավորված այսօրվանից։ Ուժ է։ Հարաբերական կայուն։ Ինձ թվում է խելագար եմ, որ դու ծիծաղես գորիսով։ Նյարդային Ես խելագար եմ։ Ոչ մարգարիկ ունես արդեն։ Վերջին ինչ որ վաղը եթե ես ծեծեմ, պրոստը։ Բաղը քեզ բերում ենք։ Առաջարկում եմ խմել սկզբի համար։ Այս վեցնյակով վստահ եմ էլ չեք լինելու այս սենյակում։ Փարավոն ջան, իսկ այսօր ինչ որ հետաքրքիր անակնկալներ մեզ սպասվում են, թե ոչ։ Այս շաբաթը դուք ունեցել եք հրաշալի հուշում։ Իբե հուշման հետ կապված օքեյ, որ ստացել են հուշումը, ոնց հասկացանք, էլի չեն կարող մեզ հետ կիսվել։ Այո, մասնակիցները չեն կարող ձեզ ասել, թե ինչ են լսել, բայց կարող են իրենց կարծիքով կիսվել։ Մտել են Խաղի մասին, որից դուք կարող եք ենթադրություններ։ Okay, մտել են Իլոնան, Պապինը եւ Աշոտը։ Ասեմ, որ մենք երեքս էլ եղել ենք տարակարծիք, սենյակից դուրս գալուց։ Համաձայն չեք։ Համաձայն եմ։ Համաձայն ենք։ Ես իմ ուղղությունը ունեմ,
որը վերջնական չի, դա կախված է այսօրվա այս սեղանի քննարկումներից։ Դու շատ լավ գիտես, որ ես այս բոլոր շաբաթների ընթացքում շատ վստահ խաղացել եմ քո հետ, համոզված լինելով, որ դու ժառանգը չես։ Ես հիմա էլ եմ անկեղծ ասած քեզ վստահում, բայց այս սեղանի շուրջ նստած կան մարդիկ, ովքեր ունեն վստահություն, որ դու ես ժառանգը, կասկած ասեմ։ Առաջին իսկ շաբաթից։ Դու ոնց կխաղայիր, եթե դու լինեիր ժառանգը։ Դու քո ակտիվությունը այդ ժամանակ էլ կպահպանեիր, թե դու կլինեիր ավելի հետ քաշված, թեկուզ այն մարդկանց հետ, ում հետ հիմա ես խաղում։ Քո հարցը պատասխան չունի։ Գիտես ինչի։ Որովհետև եթե ես չեմ եղել ժառանգը, ինչպես իմանամ, թե ես ինչպես կխաղայի։ Արի պատկերացնենք։ Եթե պատկերացնեի, այն մարդիկ, ովքեր ինձ լավ ճանաչում են, իսկ այստեղից գրեթե ինձ ոչ ոք լավ չի ճանաչում, որովհետև մենք գրեթե բոլորս ծանոթացել ենք այս խաղի շրջանակներում։ Ես չէի կարող պատկերացնել, եթե իմ մոտ լիներ, իմ ռեակցիաները եւ գործողությունները ոնց կլինեն։ Սի, բայց հետաքրքիր օրինակ, որ մենք ապրում ենք արդեն քանի շաբաթ է իրար, մենք կարանք որոշ չափով հասկացած լինենք քեզ, քո բնույթը, ու դաժե կարամ, օրինակ ես կարամ մտածեմ, որ դու լավ կարաս խաբես։ Շատ լավ։ Ուրեմն ինչպես ով նշեց, դու նշեցիր, թերթիկը քո դիմաց է, Պետրը նույնպես։ Ես ներողություն, այս շաբաթների ընթացքում այնպիսի էմոցիաներ եմ ապրել ձեր հետ միասին, որ հավատացեք, սա ինձ արդեն իսկ բավարար է խաղում լինելու եւ խաղը ավարտելու համար։ Դրա համար ես այսքան վստահ եմ իմ խոսքի եւ իմ խաղի վրա, բայց ես էլ նույնպես չեմ թաքցնի, որ ձգտում եմ հասնել մինչեւ եզրափակիչ եւ գտնել ժառանգությունը եւ վերցնել ինձ, ինչպես բոլորդ եք կարծում եմ ցանկանում, չէ՞։ Դրա համար ոնց որ ես չեմ ուզի լքեմ խաղը, եթե բայց հարցիդ պատասխան ստացել ես, կարծում եմ ոչ այդքան։ Ինչ որ առումով։ Ուղղակի ես մի քիչ, այսպես ասած, չթվա, որ ես շատ ինքնավստահ եմ, ուղղակի ես համոզված եմ, որ դուք հավատում եք, որ ես չեմ ժառանգը, ու այսքան ժամանակ ինձ թվում է իմ խաղից էլ եք հասկացել, դրա համար այն մարդկանց, ում հետ որ ես եմ խաղացել, ում հետ ես եմ շատ շփվել ու կարծիքներով կիսվել, այս սեղանի շուրջ Պապինն ու Գուրգենն են, ոնց որ ուզում եմ քո կարծիքներ լսեմ, որտեվ ես գիտեմ, որ դու Պապինին էլի ինչ որ միտեղ կասկածել ես։ Կասկածում ես դու։ Հա, ու ես ուզում եմ, որ դու այս սեղանի շուրջ բոլորիս հետ կիսվես։ Իսկ ես ինչ եմ դա իմանում սեղանի շուրջ։ Բայց ինչ դες են որոշում դու որտեղ իմանաս, որտեղ չիմանաս։ Կարաս մի Այսինքն մենք տոտեմների մեջ չունենք քամելիոն, բայց խաղի մեջ ունենք։ Կարող է եւ ունեք։ Ինչ։ Նայ, մարդ իր բնույթով այնցա, որ իր շահի համար կարանի ամեն ինչ։ Ինչպես նաեւ դու։ Ինչպես նաեւ ես, ինչպես նաեւ դու, ինչպես նաեւ Սոֆին, որը հիմա փորձում է երկուսից խոսացնել, չգիտեմ, խի։ Ու վերջապես տեղ կասկածելու համար ենք եկել բոլորս։ Իհարկե, Լիանա ջան, առաջնային սկսեցինք ձեզանից։ Բոլորի վրա, բոլորը կասկածում են։ Սոֆ ջան։ Եթե ինչ, ներողություն, եթե ինչ Տիկին Լիանա, դուք անցյալ շաբաթվա փակումը շատ կասկածով եք փակել, որովհետև դուք մեղայական խոսացիք, հիշում եք բոլորդ Տիկին Լիաննայի վերջը։ Տիկին Լիաննան միշտ էլ մտքով, որ ինքը հաջորդ դուրսագողնա լինելու, դա մեր համար կարծում դա խաղի մեջ կարա լինի։ Այո, ես նույնպես դրա կարծիքին եմ, դա կարա լինի մանիպուլյացիա, կոպիտ ասած, ամենայն հարգանք։ Ուստ ասում ա, չգիտես խի։ Ինչ եք զարմանում, որ ես ամեն շաբաթ ասում եմ կարող է ես դուրս գամ այս անգամ։ Ինչ զարմանալու բան կա այդտեղ։ Ասենք որ դուք բարձրագույն եք ընդունվել, գնացել եք, որ գնացել եք պատասխանները իմանալու, չեք մտածել, վայ, ընդունվել եմ, թե չեմ ընդունում։ Այդ կասկածների չի եղել։ Դե կարծես դուք ուժեղ մարդ եք, ձեր կարծիքով։ Կյանքում ուժեղ մարդ եք։ Ես ինձ չեմ համարում ուժեղ մարդ։ Իսկ մենք ձեզ համարում ենք։ Այ հետաքրքիր է, շաբաթների ընթացքում մենք ձեզ համարում ենք։ ասում են դու ուժեղ մարդ ես, դու ուժեղ մարդ ես, կարող է դրսից տենց երևում է, բայց իմ մեջ թաքնված այն երեխեն կա, որ միշտ վախենում է։ Բայց մի հատ տարբերություն կա, այս շաբաթ դուք այդ արտահայտությունը մեզ համարյա չեք ասել, որ այս շաբաթ հաստատ ինձ եք անելու։ Ես այդ ֆիքսել եմ։ Այսքան շաբաթ եկել հասել եմ վերջի քայլերի։ Արդեն մտածել եմ, ուրեմն բախտս բերում է։ Կարա մի անգամ կյանքում բախտս բերի։ Ես մի հատ բան արտահայտվեմ, ես կոնկրետ հիմա զգում եմ ճնշում Լիաննայի վրա։ Ու մի ասեք Տիկին Լիանա, որովհետև ինքը չի սիրում այդպես, չէ՞ Լիանա ջան, սիրում ինքը։ Ահա։ Ես անկեղծ կզարմանամ, եթե հանկարծ այնպես ստացվի, որ բացահայտվի, որ Լիանան ժառանգը, անկեղծ կզարմանամ։ Մենք բոլորս այստեղ եկել ենք շահելու համար։
Ստիպված ենք մեկս մեկի դեմ քվեարկենք, որ մենք գնանք մինչև ֆինալ։ Ու եթե ես կարողանամ հասնել մինչև եզրափակիչ, ես այնտեղ մեծ փափագ ունեմ, որ դու լինես, որտեվ քո հետ խաղալը ամենալավ պահն է այս խաղի մեջ, դու շատ լավ մասնակից ես, ես քո հետ կխաղամ եզրափակիչ։ Ես նույնպես։ Ու սա հաճույքություն չի, դու գիտես։ Ես ուզում եմ մաքսիմալ էմոցիա ապրեմ այս շոուում ու ես Գնանք եզրափակիչ։ Էս ինչ է։ Եկեք բոլորով խմենք, լավ։ խմենք։ Ինչ շատ բարի ենք։ Ձեր խորհրդավորը պիտի կենացնել բարեության։ Ես դուք անուշան եք այս բաժակը եւ փչացնեմ ձեր բարձր տրամադրությունն, անցնենք քվեարկության։ Արդեն։ Պապի, եթե ես քո դեմ քվեարկեմ, ինձանից կնեղանաս։ Ոչ։ Իսկ եթե ես քվեարկեմ դու կնեղանաս ինձ։ Ոչ, ես ոչ ոքից չեմ նեղանա։ Իսկ եթե ես Այ քեզից կնեղանամ։ 3 ձայն, պապին։ Ես պատրաստ եմ։ Ոչ մեկից չի նեղանում։ Ոչ ոք ոչ մեկին չի քվեարկում։ Տիկինյանն է պապինը զուգ։ Okay։ Հաստա դա որ պապինն է, ու ես գնում եմ իր հետ, թե ով կգա ով չի գա, ես գնում եմ։ Հարցը է դա, էլի։ Եկեք պայմանավորվենք, որ այսօրվա քվեարկության արդյունքներով մեզնից ով մնա, մնացածի հետ չի կիսվելու։ Համաձայն եք։ Համաձայն ենք։ Վերջ։ Հարգում եմ այն որոշումը, որին դուք եկաք։ Հաջորդ շաբաթ ես անպայման հետևողական կլինեմ, որ դուք պահեք ձեր որոշումը։ Եվ հիմա ասեմ, որ այս գիշեր 6-ից հետ մեկն ունի իմունիտետ, բայց դուք չգիտեիք, որ դա այս խաղի վերջին իմունիտետն էր։ Ոյ։ Բայց դուք նաև չգիտեիք, որ ժառանգն ունի հանձնարարություն։ Ու չգիտեիք, որ այդ հանձնարարությունը նրան տվել է ևս 2 քվ, որը հրաշալի առավելություն է ու վստահաբար ժառանգը կօգտագործի այն։ Մենք սկսում ենք քվեարկությունը, ես ձեզ հաջողություն եմ մաղթում։ Իսկ դե վերջում sense մի բան ելնել է։ Բայց թե ով աջակցը իմ մանակած չգիտեմ։ Բայց ուզում եմ դու Լիանային խաղից հանեմ, լուրջ։ Ինձ մեր ямар ֆինալը դի մեծ ցապ կնի, մենք կպարտվի։ Մի վարքյան էլի։ Դժվար կապության մեջ հայտնվեցի։ Ախր չգիտեմ մեր քվեն արդյոք ինչ-որ մի բան կփոխի թե չէ։ Ես էլ չգիտեմ։ Քվեարկի։ Գրի։ Ինչ գիտես գրի։ Հա, ինչ մտքիդ գալիս է։ Թելադրեմ P A Մի բան արա։ Կլինի ավարտին հասցնենք խաղը։ Թեկուզ ինչ-որ մեկը մեզանից յուրաքանչյուր դուրս է գալի, բայց խաղը պետք է ավարտվի, որտեվ շատ է այս ամեն ինչը չափից։ Բոլորդ քվեարկել եք։ Այո։ Հելոնա։ Գժվանք։ Ես գնում եմ ձայները հաշվելու։ Տիկին Լիաննա։ Տեսնում եմ ձեր անունը այստեղ գրված։ Ունենք 2 մասնակից, որոնց անունները գրված են քվեաթերթիկների վրա։ Դա դուք եք Տիկին Լիաննա եւ պապինը։ O ինչ զարմանալու իրավիճակ։ Շաբաթների հումորը ձեր վերջապես դարձավ իրականություն եւ պապին ու տատին միասին։ Վտանգավոր գոտու։ Հույս ունեմ իրար հետ դուրս չեն գա։ Աշխարհի ամենալավ հումորը լսել եմ այստեղ, էս էտա։ Okay, էտա։ Շնորհակալություն։ Տատին պապին միասին մնացել են նույն հույսին։ Սա էլ չի փոփում ուղղակի այս իրավիճակը։ Պապին ունես 2 քվ։ Ցավոք սրտի։ Դուք մեզ լքում եք Տիկին Լիաննա։
Տիկին Լիանա, դուք ունեք 4 ձայն, գումարած 2 ձայն փարավոնի ժառանգի կողմից։ Տենց էլ գիտեի։ Այս ինչ լավ հուշում տվեցիք մեծ Փարավոն ջան։ Բացեք ձեր տուփը։ Այնուհետև լսենք ձեր վերջին խոսքը։ Ես շատ սիրում եմ այս խաղի ֆորմատը, որովհետև իմ ասածների հետ ուղիղ կապ ունի դա։ Երեխեք, բայց դուք չհասկացաք, որ այս մարդը ըստ քվեարկության ինքը չէր ժառանգը ու ժառանգը այդ 4 մարդկանցից մեկն է, ով ձայն է տվել իրան։ Ապրել։ Հետևաբար Ժառանգը դեռ ստեղ է։ ստեղ է եւ ես հստակ գիտեմ, որ մարդկանց մեջ ես պիտի փնտրամ իրան արդեն։ Իսկ մենք բոլորս գիտենք։ Անչափ շնորհակալ եմ բոլորից։ Երջանիկ եմ, որ մասնակցեցի այս պրոյեկտին ու ես ինձ պարտված չեմ համարում, որովհետև ես շահել եմ, շփվելով այսքան լավ մարդկանց հետ, ձեռք եմ բերել նոր ընկերներ, ուրախ եմ շատ, դեռ կհանդիպենք, բոլորիդ հատ-հատ հաջողություն եմ մաղթում։ Ու շատ ուզում եմ իմանամ, իրականում ում մոտ է հայտնվելու այդ միլիոնները։ Շնորհակալություն Տիկին Լիանա։ Ես խաղի մեջ ոչ մի անգամ իմունիտետ չունեցա ու ես դրա համար վարակեցի բոլորին լինել ակտիվ, հաշվի չառնել տարիքը, կապ չունի։ Երևի հենց դրա համար էլ պետք էր, որ ես մասնակցեի այս պրոյեկտին, որ ջահելները իմանան, որ երբեք ուշ չի սովորել, ծանոթանալ, նոր ծանոթություն, նոր բան սովորել, միշտ սովորելու բան ունի մարդ։ Ես այս խաղը վստահաբար խաղում եմ Իլոնայի հետ։ Շուտ փոխվարսություն։ Այս շաբաթ դուք հրաշալի աշխատանք եք կատարել եւ իհարկե դա արժանի է պարգևի։ Ես ձեզ համար ունեմ հրաշալի գիշերային ընթրիք մաստեր կլասի կողմից, այնպես որ համեցեք։ Ֆինալում ես տեսնում եմ Պապինին, Սոֆիին, Իլոնային ու ինձ։ Հիմա ես մաքսիմումը անում եմ, որ այդքանը գնան ֆինալ։ Եվս մեկ օր ավարտվեց փարավոնական հանգրվանում։ Հաջորդ հանդիպմանը մեր մասնակիցներին սպասվում են անակնկալներ։ Իսկ 3 միլիոն դրամ մրցանակին հասնելու կիրքը վստահաբար ավելացել է։ Բայց փարավոնի ժառանգությունն ամբողջական չէր լինի առանց մեր գործընկերների եւ նրանց անհավանական անակնկալների։ Վեգա խանութսրահների ցանցը նախապատրաստել է բացառիկ անակնկալ 500,000 դրամի նվերքարտ, որը փարավոնի ժառանգն իր հետ տուն կտանի ամանորին։ Վեգա կահույքի եւ էլեկտրատեխնիկայի ամենամեծ ցանցը Հայաստանում։ Բայց երևի թե, վայ, Շնորհակալություն։ Վերջապես։ անուշ լինես։ Շնորհակալություն շատ։ Դիստեղ։ Ով ամենասովածը։ Բոլորս էլ կարծեմ սոված ենք։ Հա, իրականում։ Մազրիկից Ինչի համար եմ ես այս սիրում։ Այնն էլ եմ ասիկերը շատ համավարտ։ Կարտոֆիլի պլե, ջեսի շատ լավ։ Եսի խոզի իքի բիր, ես Շատ մաման եմ ես այս բանը։ Հա, գուգջան։ Իքի բիրը կծու է, բայց համով կծու է։ Ոնց ես օրինակ դու տենց համով կծում Պապինին, այ տենց կծու էլի։ Իսկ ես դուրա գալիս շարման։ Բայց շուտ Յութալի։ Որովհետև իրոք է տենց է։ Քանի դեռ տուփը չի բացվել, ոչ ոք ապահով չէ։ Արևը վաղը նորից կծագի, եւ ես ունեմ անակնկալ լավագույն հնգյակի համար։ Առավոտյան անակնկալ ձեզ համար, այս պահին մենք գտնվում ենք Մերի պարֆյում խանութսրահում, որտեղ նույնիսկ ամենաքմաչ հաճախորդը կարող է գտնել համաշխարհային բրենդների, պարֆումերիայի, կոսմետիկայի եւ խնամքի ամենազանազան տեսականուց հենց իր նախընտրածը, համեցեք։ Մերի պարֆյում, դու յասկանչես։
ձեզ, դուք Փարավոնի ժառանգը մեգա նախագծի լավագույն հնգյակն եք, պայքարն ամեն շաբաթ ավելի թեժ է ու վտանգավոր, այնպես որ ես ձեզ հաջողություն եմ մաղթում։ Հիմա ժամանակն է նվերները ստանալու։ Լիլիթ, համեցեք, իսկ մենք կհանդիպենք հաջորդ շաբաթ։